Կաթողիկոսի ձերբակալելուց հետո տեղեկություններ են շրջանառվում, կաթողիկոսին ձերբակալելուց հետո տեղեկություններ են շրջանառվում, որ հաջորդը լինելու են լրագրողները։ Նիկոլ Փաշինյան ուժային կառույցներին արդեն լրագրողների խմբագիրների անուն է տվել։ Ինձ հետաքրքիր է, ձեզ ցանկ տվել են, ովքեր են լինելու։ Եթե հարգելի լրագրողներ, Հայաստանի Հանրապետությունում ցուցակներով աշխատանք չկա։ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն է եւ վարույթները նախաձեռնվում են ըստ փաստերի։ Լինի դա նախարար, լինի դա նախարար, լինի դա իշխանական թևի ներկայացուցիչ, լինի դա ընդդիմադիր թևի ներկայացուցիչ, լինի լրագրող, հասարակ այլ մահկանացու, եթե հանցանքի այլ տարր կա, բնականաբար վարույթ կնախաձեռնվի։ Ձեր մատնանշած որևէ տեղեկատվություն իրականությանը չի համապատասխանում։